Շարունակվող պատերազմը հերթական անգամ հայ մարտիկին ուղորթեց անznազողության ու առանձնահատուկ խիզախության։ Հայ զինվորնու սպան հակառակորդի հետ անհավասար մարտերում կարողացան իրենց ինքնությանը հավատարիմ մնալ ու զինծառայողի սուրբ առաքելությունը իրականացնել պատվովու արիությամբ։ Հակառակորդի հետ մարտերի ընթացքում առանձնահատուկ սխրանքներով աչքի ընկած զինծառայողները Արցախի հանրապետության նախագահի հրամանագրերով արժանացել են պետական պարգևների։ Իսկ պաշտպանության նախարարի հրամանով արտահերթ ստացել են զինվորական կոչումներ։ Կորյուն Սողոմոնյանի անմիջական ղեկավարությամբ հետախուզական ստորաբաժանումը կարողացել է ներթափանցել հակառակորդի թիկունք, ոչնչացնել հակառակորդին և իրականացնել այլ մարտական խնդիրներ։ Անձնակազմի տրամադրությունը բարձր է ու վճռական։ Կազմը պատրաստ սպասում են հետագա մարտական առաջադրանքներին։ Հետ ստացել ենք արագարձականք մախումբը գրոյ առաջ հակառակորդի դիրքը ոչնչացնի և զբաղեցնի պաշտպանություն։ Մարտական ոգով այն կարգինք կատարվել, քիչ է մեր համար այդքան արդյունք։ Դե, ճիշտ է, այդ կոնկրետ մանրամասները չեն կարող ասել, բայց ասենք կոնկրետ բուն միտքը, որ մեզ խնդիր էր տրված, որ պետք է դիրքը վերկայենք։ Մեր անձնակազմը սաղ միահամուր ուժերով, որ ամեն մեկը իր գործը գիտեր, գնացել ենք, մտել ենք դիրք, ճիշտ է, ճամփին դժվարությունները եղել են, բայց մեր համար դա հաղթարելի չէր։ Մտել ենք դիրք, ինչպես որ պետք է խնդիրը կատարել ենք։ Խնդիրը կատարել ենք բարձր տրամադրությամբ, մտել ենք հակառակորդի դիրքեր, ոչնչացրել հակառակորդին, վերցրել դիրք։ Գործողությունը սկզբանե ներկայացված էր հստակ, կոնկրետ գործողություն, և մենք մեր կողմից իրականացված գործողությունները կատարվեց այնպես, ինչպես որ ներկայացված էր։ Մեր տրամադրությունը շատ մարտական էր, մենք ընդհանրապես չենք երկմտում ինչ-որ գործողություն կատարելուց, կատարեցինք վստահ, և կարելի ասել այդ գործողությունը հաղթեցինք։ Խնդիրը տվել են, ճիշտ է, մի շլարվացում եղել, բայց խնդիրը կատարել ենք հստակ, ինչ-որ պահանջում էր մեզանից։ Հիմնական առաջադրանքը եղել է հակառակորդի առաջնագիծը գրավելու, և մեր տղերքը, ինչպես նաև ես մեկս, կարողացել ենք հակառակորդին ծանր վնասներ հասցնել, իրենց առաջնագիծը գրավել ենք։ Թուրքերի պոստերն ենք երկար ալտի, փորձում ենք ամեն ինչ անենք, որ մեր Ղարաբաղը կարելի ասած միշտ մեծ եկին լինի։ Զինծառայողները խոստովանում են, որ սկզբում անսովոր էր ու որոշակի բարդություններ կային, այժմ իրավիճակին լիովին տիրապետում են ու պատրաստ են ցանկացած ինչպես պաշտպանողական, այնպես էլ հակարձակողական բնույթի մարտական առաջադրանքները իրականացնել անհրաժեշտ մակարդակով։ Շատ լավ տրամադրությունը շարունակելու ենք մեր գործողությունները, սաղ լավ ալինի։ Տրամադրությունը շատ բարձր է, միշտ պատրաստ եք հակառակորդին ուժգին հարվածներ տալու, մեր տղերքը միշտ պատրաստ է հակառակորդին ճնշելու։ Ազգին կարող եմ մեկ բան ասել, որ ամբողջ ազգը թող վստահ լինի, որ ամբողջ սահմանում ցանկացած զինվոր պատրաստ է իր կյանքը տալ անուն հայրենիքին ու փառք այն հայրենիքին, որի զավակները հայրենասեր են։ Եվ մենք ունենք այնպիսի հայրենիք, այնպիսի զավակներ, որ մենք ուղղակի կարող ենք բարձրանալ դրանցով։ Ազգին կարող ենք վստահեցնել, որ մեր սահմանները պահում է պինդ ամուր 100% կաղնելով միջև վերջ ու պաշտպանենք մեր հայ ազգը։ Առիթ օգտագործելով բանակային համեստ ու լուրջ կեցվածքը մի կողմ թողնելով, զինծառայողները ջեր բարեմաղթանքներ են ուղղել իրենց հարազատներին ու ամբողջ ազգին, վստահեցնելով, որ ամեն ինչ լավ է լինելու։